պատրաստ ես ապա։ Պարոն Մելքոնյան, դուք ինչ փոխանցեք, ինչ ա տեղի ունեցել եւ այս պահին ինչ փուլում ա, հա։ Ճանապարհին երեխան ուշագնաց է եղել, բուժօգնություն են ցույց տվել, հիմա բերեցին քրեակատարողական հիմնարկ։ Հիմա սպասում ենք մեր հիվանդությունների պատճեները բերեն, որ ներկայացնեմ քրեակատարողական հիմնարկի պետին, որպեսզի փորձեն պատշաճ բուժօգնություն կազմակերպեն այստեղ։ Մենք սրա մասին էինք բարձրաձայնում, ասում, որ երեխան առողջական խնդիրներով երեխա է, որպեսզի որ չմտածեին, որ ինչ-որ փաստաբանական հնարքներ են գործում, անգամ ասեցինք, որ դեպքից մի շաբաթ առաջ եկեղեցում է անգամ երեխան վատացել, բոլորը կարան փաստեն դրա մասին եւ այլն եւ այլն, կամ տարիների պատմություն ունի այս ամեն ինչը։ Սրան էինք ուզում, որ ուշադիր լինեին, նպատակը տանը մնալու, որպեսզի մայրը խնամքը տաներ երեխայի, որպեսզի առողջական խնդիրներ չունենար, բայց ինչևէ տեսաք ինչ կատարվեց, վարույթն իրականացնող մարմինը եւ դատարանը, վարույթն իրականացնող մարմինն իր միջնորդությունը ներկայացրեց, դատարանը էլ այդ միջնորդությունը բավարարեց։ Վերաքննիչ բողոք կբերենք, այտենց էլ որոշումը մինչ այս պահը չենք ստացել, բայց կստանանք այսօր օրվա մեջ երևի, կարծում եմ, առաջ Աստված, եւ անպայման կբողոքարկենք, հույս ունենանք, որ վերաքննիչ դատարանը կգտնվի գոնե իր բարձրության վրա։ Հիմա ինչ է կատարվում, տեսնում ենք, որ թույլ են տալիս մայրը դեղեր փոխանցի, հա։ Դե բայց դեղերը պիտի մոտը լինի, ձեռքի տակը պիտի լինի, նաև հիմա փաստաթղթերը սպասում եմ, հեսա կհասցնեն, որ ներկայացնեն քրեակատարողական հիմնարկի պետին։ Համապատասխան բուժօգնությունը Էջմիածնի հիվանդանոցում ցուցաբերել են, ուշքի են բերել, չգիտեմ, երեխան այդ վիճակում։ Մնացածը ներս մտնեմ, դուրս գամ, ավելի ստույգ կներկայացնեմ, թե ինչ Միայն վիճակում։ մի դրվագի հետ կապված, հա, քիչ երբ կալանքի հետ որոշումը կայացվեց, հրապարակվեց տեսանյութ փաստաբանների կողմից։ Այո։ Այդ տեսանյութի հետ կապված կխնդրեմ դուք մեկնաբանություն։ Դե ակնհայտ է, տեղ մեկնաբանության բան չկա, տեսնում եք ոնց է երեխային հարվածում, ոնց է հայհոյում։ Ես պահի տակ օգտվեցի, դիմեցի, հիմա նորից մեկ անգամ եւս դիմում եմ բոլոր այն մարդկանց, ովքեր այդ օրը գտնվել են եկեղեցում, ովքեր տեսանկարել են եւ ունեն համապատասխան կադրեր, խնդրում եմ կապ տվեք պաշտպանական թիմի որևէ անդամի հետ եւ ձեր ունեցած տեղեկատվությունները փոխանցեք, որպեսզի ներկայացնենք վարույթ իրականացնող մարմնին։ Էս ա մեր խնդրանքը, որպեսզի ճշմարտությունը բացահայտվի։ Էսի մեկ անգամ եւս փաստում է, որ այս երեխան որևէ քաղաքականության հետ կապ չունի, ինքը ձեռքի շարժումն արել է իրեն հարվածողից պաշտպանվելու նպատակով, հետևաբար ինչի մասին է խոսքը։ Այս շոուն ում էր պետք, ով սարքեց սա, ինչի համար սարքեց, իմ համար անհասկանալի է։ Նորից եմ ասում, երեխան ընդամենը գնացել էր պատարագին մասնակցելու, էն էլ հայ առաքելական եկեղեցու տոներից հենց երեխեքին նվիրված Ծաղկազարդի օր է էս ամեն ինչը։ Բա սազում ա մեզ, առաջի քրիստոնյա ազգն ենք, էդ եկեղեցի խի են գնում բա։ Խի եթե քրիստոնեական արժեքներով չեն ապրում, բա մարդասիրությունը, երեխասիրությունը ուր մնաց։ Հիմա հանգիստ են, հա, հանգիստ են այն մարդիկ, ովքեր նպաստեցին, որ այս երեխեն հիմա այստեղ ճանապարհին ուշագնաց եղավ կամ հիմա այստեղ է։ Ինչ են ուզում, ինչ նպատակ են հետապնդում։ Քննություն անելու փոխարեն պարզելու, թող պարզեին էլի։ Բա այս ամենի բոլոր հիմքերը, այնքան հանցագործ կա, թող տանեն բանտերը, դե որ ուզում են տանեն, այս երեխուն պիտի տանեն, սրանով պիտի համալրեն։ Որոշման հետ ծանոթացաք։ Չէ, չեն տրամադրել, մինչև եկանք, հետո երեխան վատացավ էլ արդեն չսպասեցինք, իրանց ասած ժամին դատարանը դուրս էր եկել, տեղում չէր որ ստանայինք որոշումը, ցավոք սրտի։ Մելքոնյան, նաև այս պահին այսքան մտնելու եք քրեակատարողական հիմնարկ պահման պայմաններին ծանոթանաք, հա, քանի որ այս պահին հայտնի չէ, անգամ Չէ, մեզ բնականաբար խուց չեն թողի, կարանտին են տանելու։ Բայց գոնե կհասկանանք, մենակ է լինելու, թե մի քանի։ Դե չգիտեմ, այդ քրեակատարողական հիմնարկը ինքը կորոշի, թե մենակ ա պահելու, թե այլ անձանց հետ ա պահելու, մեզ բնականաբար խուց չեն թողի մտնենք։ Չգիտեմ, կարծում եմ տղա է, անունն էլ Դավիթ։ Դավիթները պիտի ուժեղ լինեն, էլի։ Մեսրոպ Մելիքն ասում էր, արևս վկա, թե մի օր ինձ փորձանք գա, սրանից կգա։ Ինչ իմանաս, որ Դավիթի հետ գործ ունենք մենք։ Պարոն Մելքոնյան, այս եթե օրինակ ինքնազգացողությունները վատանա այստեղ, այդ առաջի բուժօգնությունը կկարողանան ցույց տալ, որ խնդիր Կարծում եմ բժիշկներ կան այստեղ, ոչ թե կարծում եմ, առնչվել եմ, իհարկե, հասկացեք, շատ, կարծում եմ, ցածր մակարդակի վրա է այստեղ բուժօգնությունը, այն մասնագետները, այն ոչ թե մասնագետներին բան չունեմ ասելու, այն տեխնիկան, գուցե հագեցվածությունը, պայմանները չկան, սա քրեակատարողական հիմնարկ է։ Բայց ոնց լինի, խղճերը ծախած չեն լինի, 18 տարեկան երեխու հետ գործ ունեն, եթե երեխեն վատ ունենա, հույս ունենան, որ կցուցաբերեն համապատասխան օգնություն։ Որտեւ հիմա տեսեք, վատացել է եւ տարել էին հիվանդանոց եւ բժիշկներին փառք ու պատիվ արագ բուժօգնություն կազմակերպել էին, արել էին։ Հույս ունենամ, որ մարդը չի մեռել բոլորի մեջ։ Շնորհակալություն։ Խնդրեմ։